Սրտանց փառք տանք մեր Աստծուն, մեր հզոր հորը։ Ինչքան երջանիկ ենք, որ հավատացյալ ենք։ Մեր մարդ, տեսեք, ինչքան պրիմիտիվ հավատք, ինչքան քաղցր է։ Տեսեք, մեր հատ հասարակ բան եմ պատմում, հասարակ։ Մեկը սոված է, հաշ չունի, ելերը մանակալի, որ գործ գտնի, փող աշխատի, հաց բերի, տուն իր երեխեք ուտեն։ Վերջը մի հատ մարդ տենում ես մարդը սենց տանջվելու մանակալի, ասում է ինչ ես մանկալի, այ աղբեր ջան, ասում է երեխեքը սոված են, մի գործ լինի աշխատեն, ասեց, ես 20,000 ռեգալ տարեսօր ուտելի կար, արի մոտ աշխատի, ամիս 100,000 փող կտամ, 200,000 փող կտամ քեզ։ Իսկ ուրախությամբ գալիս եմ դու, այդ 20,000-ի ուտելի կարում գալիս, կին ասում է, «Էս ինչ է սենց ուրախ, մի բան կա այդ մարդ»։ Ասում է, մի հատ մարդ խոսկատվե, որ ամիս 200,000 ձի փող դրան տա, ուրախանում է փառք է տալի Աստծուն։ Հիմի պատկերացրեք, Աստված ձեզ ասում, «Պավել, քեզ հավիտենական կյանք եմ տալիս»։ Ես հենց եմ անում, չիտ մռութ եմ անում, այ ես բան, 200,000 տվել, ուրախանում ես մարդը, չել ստացե, չերևցած բանի նկատմամբ հավատքա ունում, այդ հավատքա ապացումա իրան, դրա համար ուրախանում ա, չէ՞ մարդը։ Աստված ասում ա քեզ, տղա ջան, ես ինքան եմ սիրում քեզ, որ իմ կյանքը նվիրում եմ քեզ հավիտյան, ես քիտ մռութ արած ամոթ ա, չէ՞, Աստված, Աստված իր Սուրբ Հոգին դրել ա քո մեջ, ինչքան պիտի փախտաս, ինչքան պիտի գողանաս Աստծուն, ինչքան պիտի ուրախանաս Աստծուն, դրա համար եղբայրներ քույրերս, նորից եմ կրկնում, Աստված երկրագնդի վրա թողել ա այս անբացատրելի, անգնահատելի, գնահատվելու անհնարին ա գնահատի մեկը սրամիջի ողջ ավերժական հարստությունը։ Այս խոսքերի մեջ ինքը կա։ Մենք դրա համար մեր հավատքը պիտի կառուցենք իրա խոսքի վրա։ Մեր նպատակը հոգևոր շինարարություն կատարվի մեր մեջ։ Ես հիմի մի երկու բան ցույց տամ և դրա վրա մի քիչ խոսեմ, դες ինչ ասում Հուդայի թղթի մեջ։ Բայց դուք սիրելիներ, անձները շինեցեք ամենասուրբ հավատքի վրա և Սուրբ Հոգով աղոտք անել։ Սա Հուդայի մեկ գլուխը 20 խոսքը։ Ամենասուրբ հավատքը Աստծո խոսքից ծնված հավատն է, ամենասուրբ։ Եվ այդ հավատքի համար տեսեք ինչ է ասում Սուրբ Գիրքը, շատ հետաքրքիր բան ասում, դրա համար մենք այդ մասին պետք է խորհենք, տեսեք ինչ ասում։ Մինչև ամեն սալ հասնինք հավատքին, Աստծո որդու ճանաչելու միաբանությանը, կատարյալ մարդ լալու, Քրիստոսի նման հասակի չափ ունանալու, որպիսի ալասկի հետև տղա չլանք երերված վարդապետության ամեն հովելին ազդին անդինտորվնա, մարդոս խապիությունով, որոնք խորամունքցյանք խապեն մորորեսնել։ Մինչև ամեն սալ հասնինք հավատքին, ինչ անշանակում մինչև ամեն սալ հասնինք հավատքին։ Սա գրված է Եփեսացի 4-րդ գլուխ 13-14 խոսքերը կարդացի։ Մինչև ամեն սալ հասնենք հավատքին։ Եթե մենք
մեր եկել ենք հավատքի, եթե մինչև չհասնենք այն հավատքին, մի հավատք կա, որ շատ կարևոր է. Օրինակ Սուրբ գրքում այդ հավատքի մասին հետաքրքիր բան է գրած. Ես ուզում եմ մի փոքր դեղ կարդանք, կարդանք ընդեղ ինչ է գրած. Քանի որ հավատքը չեր եկած, լսում եք ինչ է գրած. Այս խոսքերը գրում է Գաղատացից եկեղեցին, որոնք Սուրբ Հոգով ջրով մկրտված են և քարոզիչներն են, հիովներն ամեն ինչ ունեին. Բայց նրանց ասում է, բայց քանի որ հավատքը չեր եկած, օրենքի տակ գոցված կպահեինք. Այնպես որ հավատքը որ հայտնվի, ուրեմն տեսեք ինչ եմ, բայց քանի որ հավատքը չեր եկած, օրենքի տակ գոցված կպահեինք, սպասելով այն հավատքին, որ պետք է հայտնվեր. Ուրեմն եթե հավատքին հասնելը նշանակում է, որ այս հավատքը հայտնվի քո մեջ, որ քեզ ազատի օրենքի անեցքից, օրենքով Աստված ասում է, դու մեղավոր ես, դու դատապարտված ես, բայց հավատքը գալիս է, դրանից ազատում ես. Այդ մեղքից, լծից, այդ գերությունից, լրիվ ազատումա, այ հավատքի հասնելը սայա։ Այսինք հավատքը հայտնվի, որ մենք օրենքի դատապարտությունից ազատվենք, որտեղ օրենքը մարդին, տեսեք ինչ է դատապարտում, օրենքը մարդին դատապարտում այսպես. Այսպես է դատապարտում. Սակայն գիտենք, որ օրենք ինչ որ կսե, անոնց կսե, որոնք օրենքի տակ են, որպեսզի ամեն բերան գոցվի, բոլոր աշխարհը դատապարտված է Աստծո առջև։ Օրենքը ամբողջ մարդկությանը դատապարտում Աստծո առաջ, որտեղ բոլորի մեղքերը ի հայտաբերում Աստծո օրենք, ասում է, դու մեղավոր ես, եթե օրենք չլի, մեղքը չենք ճանաչի։ Այդպես է։ Հիմի օրենքը մեր միջի մեղքը ի հայտաբերում, Եմես դատապարտում է, հիմի դրանից ասում է, հավատք եկավ, դրանից կազատվես դու, հիմի այդ մինչև հավատքին հասնել նշանակում է, այդ հավատքի հայտնություն պետք է ունենալ։ Մենք գիտենք, որ հավատքը ծնվում Աստծո խոսքից, գաղափարից չի ծնվում։ Այսինքն այդ հավատքը պետք է գա, որ քեզ ազատի։ Այդ հավատքի հայտնությունը պետք է ունենաս դու։ Դրա համար շատ հոգևորներ այս հավատքի հայտնությունը չունեն։ Դրա համար իրանք տառապում են մեղքի ձեռը։ Պողոս առաքյալը տեսնում էր, որ Գաղատացից եկեղեցին գտնում է այդ վիճակի մեջ։ Եվ Գաղատացից եկեղեցին չէր հասկանում հավատքով ապրել ինչ բան է, հավատքի հայտնություն գտնել ինչ բան է, և նրանք ուզում էին օրենքով արդարանային, իրանց ուժերով արդարանային, և դրա համար Աստված բաց է անում, որ հավատքը որ գա, դու օրենքի անեցքից կպրծնես։ Այն մինչև հավատքին հասնելը, այսինքն այդ հավատքը պետք է հասնի մի գագաթնակետ, որ քեզ ազատի և դու ճանաչես, ով ազատես քեզ, որ դու հասկանաս Աստված, ոնց որ կոպիտ ասած, քո հին մարդը քո վրայից հանում խաչումա և քեզ նոր մարդ է հագցնում։ Դա հավատքի միջոցով է կատարվում, հավատքով է կատարվում դա, հավատքը եկել է հայտնվի, որ քեզ այդ անեցքից ազատի։ Ուրեմն ժողովուրդ ջան, հոգևոր կյանքի հիմնական նպատակը, որ այդ հավատքի մասին, որ խոսում ենք, մինչև ամեն սար հասնենք հավատքի, ուրիշ ճանապարհ չկա, այդ հավատքի հայտնությունը պետք է քեզ, այդ հավատքը հայտնվի, որ դու զգաս ազատ ես մեղքից, ազատ ես ամեն չարից։
Սա անումա հավատքի հայտնությունը։ Այս հայտնությունը պետք է լիքես, մինչև ամեն սալ հավասենք հավատքի։ Լավ, հավատում ենք Աստված կա, խաչվել է, արունաթափ է, եւ այլ եւ այլ եւ այլ։ Շատ բաներ հավատում ենք, բայց արդյոք այդ հավատքը կհայտնվի մեր մեջ եւ մեզ կհասնի այն բանին, որ մենք Աստծո որդու միաբանությունը ճանաչենք եւ Քրիստոսի նման հասակին հասնենք։ Եսի խելք չի, որ մարդին սովորսնես ընդունի, պետք է այդ հավատքը կոմեջ ձևավորվի, այդ հավատքի հայտնությունը պետք ունենաս դու սիրելի գույն։ Հավատքը ամենամեծ հայտնությունը հոգևոր կյանքի մեջ։ Ես Սուրբ գրքի Ռոմեաց Եբրայցի 11:6-ում գրված է. առանց հավատքի աննար է Աստծուն հաջող լինել։ Գրված է այդպես։ Եբրայցի 11:6-ի։ Ուրեմն նորից եմ կրկնում, Աստծո խոսքը մտավ քո մեջ, նա լույս է, խոսել ենք այդ մասին արդեն արծաթ պաշտամունքների։ Այդ հավատքը պետք է հայտնվի քեզ, որ այդ անեսքից պրծսնի քեզ, որ դու հասնես հավատքի Աստծո որդու ճանաչելու միաբանությանը։ Սա գաղափար չի, սա հոգու կառույց է։ Հավատքը մարդի մեջ կառուցում է Քրիստոս անձը, եւ Պողոս առաքյալը իր թղթերից մեկում սպսի խոսք է գրում, նույն Գաղատացի սկտում։ Իմ որձակներ, ձեզ մոտ նորեն ծնդական ցավ եմ քաշում, որ Քրիստոս ձեր մեջ ձևակերպվի։ Սա գրեք Գաղատացի 4:19։ Քրիստոս ձևավորվի։ Այսինքն հավատքի նպատակն է, որ Քրիստոս կառուցվի քո մեջ։ Իսկական առողջ հավատքը, ես մի քիչ առաջ առաջվա պաշտամունք, եթե հիշում եք, ես միտք եմ ասել։ Ինչ է Աստված անում քո միջոցով եւ Աստված ինչ է կառուցում քո մեջ։ Շատ հոգեվոր մարդիկ, թե քուրդ թե եղբայր, Աստված ինչ է անում իրանց միջոցով, դրանով տարվում են, իրանց ներքին կառույցը չեն կառուցում եւ փորձությունների ժամանակ չեն դիմանում եւ հեռանում են Աստծուց կամ մեղքերի մեջ են գնում կամ ընդհանրապես կորցում են իրանց հավատքը։ Նայեք ասեմ, օրինակ Կոր, Խաբիրոնը, Դաթանը, նրանք ամենասուրբ գործեր արող մարդիկ են եղել, նրանց Մովսեսն ընտրել, Աստծո կողմ ընտրել այդ մարդկանց, բայց տեսակ ինչպիսի վախճան ունեցան։ Այսինքն իրանց մեջ այդ հավատքի կառույցը չեր եղել, իրանց մեջ Քրիստոս չէր ձևավորվի, Աստված չէր ձևավորվի իրանց մեջ։ Դրա համար նրանք այդ հեշտ պարագայում կորցրեցին ամեն ինչ։ Նայեք, բերեմ օրինակ Սուրբ գրքից։ Վերցնենք երկու անձնավորություն, Սամսոնի վերցնենք եւ Հովսեփի վերցնենք։ Հովսեփի վերցնենք։ Հոգևոր կառույց տեսնում ենք Հովսեփի մոտ կա, բայց օծություն ունեցող Սամսոնի մոտ չկա։ Այսինքն նա տարված էր աղվեսների փոչերում։ Մի հատ աղվես, որ ուզենամ ես բռնեմ, դու բռնես չես կարող։ Բայց այդ մարդը 300 հատ աղվեսի փոչերի կապեց իրեն։ 300 հատ։ Մի հատ էշի ծնոթով 1000 մարդ հաշտասրեց։ Եկա վարոդ, այն ժամանակով վարոդները ես ինչքան ծանր են եղել։ Եկա քաղաքի վարոդ, այդ քաղաքի վարոդը շնգես տարավ այդ մարդը։ Այսինքն նա տարված էր ինչով ապրել, բայց կառույցի մասին չէր մտածում։ Բայց Հովսեփը իր հոր տան մեջ կրթվել էր իր Հակոբ հորից։ Ես շատ կարևոր բան եմ համարում, ուշադիր լսեք, թե դու ինչպես ես կրթվում եւ ով ա քեզ կրթում։ Եթե քո կրթողը կարող է այդ կրթողը շատ լավ մրթնի, Եղիսեին մանարտը դու գեզի կարող ես գաս։ Ինչի բացառում։ Բայց եթե քո նման Եղիսեին ման ուսուցիչ ունես, Եղիսե դառնաս, ես ուրիշ եմ։ Այսինքն յուրաքանչյուր մարդ,
որ աշակերտում է ինչ որ մեկի ձեռքի տակ, ուրեմն սա պետք է ինձ աշակերտի, որ նրա հավատքը փոխանցվի իրան։ Շատ եղբայրներ կան, որոնք ես շատ մարդիկ եմ տեսել։ Ոնակ ես ընկերություն չեմ արել, մոտիկ ընկերություն չեմ արել մի հոգու հետ, որը մաքուր սրտով ասում չի պաշտում։ Դու տեսնում ես, այդ մարդը մաքուր սրտով չի պաշտում։ Աստված էլ ինձ հրամանը տվել, ես այդ հրամանին խորնարվում եմ, այդ հրամանին ենթարկում եմ եւ գնում եմ այսպես։ Երիտասարդական ցանկությունս փախիր։ Գնա արդարության, հավատքի, սիրո, խաղության յետևեն, անոնց է որոնք տիրոջ աննը կանչեն մաքուր սրտով։ Ես դա տեսել եմ մի եղբայր, մի քույր, ով ուզում էր լինի։ Տեսել եմ, որ այդ մարդը մաքուր ձևով չի պաշտում ասում։ Ես նրա հետ ընկերություն չեմ արել։ Մի տեղ էլ ասեմ, չար ինտերակցիաները բարի վարքապատանում են։ Ուզում է հորողբերս լինի, ուզում է ով աղբերս լինի, եթե չար մարդիկ են, ես հեռու եմ բանից։ Բարեկամ կլինի, ով կլինի, չար մարդիկ են, ինչ գործ ունեմ նրանց խորհուրդների մեջ մտնեմ։ Սա գրված է 2 Տիմոթեոս 2:22-ը, իսկ այն մյուսն էլ գրված է 2 Կորինթացի թղթի մեջ, 15 գլուխ, մի խաբիկ, չար ինտերակցիաները աղեք բարքը կապականեն։ Ես այդ մարդկանց հետ ընկերություն չեմ արել։ Ուզում եմ ամենամոտիկ բարեկամս լինել։ Ես գիտեմ նրա խորհուրդները չար են, ի՞նչ գործ ունեմ նրա հետ սաղ նստելու։ Հոգևոր մարդը, Աստված ոնց ասում է, այդպես հավատա, այդպես արա։ Ոչ թե ոնց որ դու ես հասկանում։ Ասում եմ, ի՞նչ գործ ունես այդ մարդի հետ, տղա ջան։ Բան իմ մոտիկ ընկերն, լավ ընկերն է։ Ասում եմ, մի վեր ժամանակ վերջ, ընկերոջ նման արդեն ավազա գտա։ Վերջացա։ Աշխարհը մի հատ խոսք ունի, չէ՞, ասում, ասվա ընկերդ ո՞վ է, ասեմ, ո՞վ ես դու։ Դրանք պատահական խոսքեր չեն, կյանքի խոսքեր են։ Ուրեմն նշանակում է եղբայրներ քուրեր։ Մենք պետք է հոգևոր կառույց լինի մեր մեջ, կառույց։ Հավատքը, իսկական հավատքը մարդի ներսը կառուցել գիտի։ Աստծո խոսքի կառույց, որ Քրիստոս ձևավորվի քո մեջ։ Հովսեփը մանկուս դասիրեկվել էր եւ իր աղբերների չար խորհուրդները բերում էր իր հորը։ Նա նրանց հետ ընկերություն չէր անում, թեկուզ իր աղբերներն էին, կարող է հաց տաներ, կերակրեր, օգներ ինչ-որ խնդիրներում, բայց իրանց հետ մտերիմ չէր։ Իրան ներսը կառույց կար, կառույցի մեջ տեսեք ոնց է երևում։ Աստծու ավետարան չկար, Սուրբ Գիրք չկար այն ժամանակ, Հովսեփի ժամանակ։ Երբ որ Պետրոսի կին ասեց, նա ասեց, արի դու ինձ հետ վերջը, մեղ գործի, այս երիտասարդ տղան ինչ ասեց, ասեց, ամեն ինչ տվել է ինձ ձեր Պետրոսը, բայց քեզ չի տվել, ինձ հաճելի չի, այսինքն ինձ զզվելի է այդ, որ դու առաջարկում ես, այսինքն իր ներսը հավատքի կառույց կա, որ ասում էր, զզվելի է, ատելի է, հավատքի կառույցը քեզ ասում է մեղքը զզվելի է, մեղքը պիղծ է, հավատքն է քեզ հուշում, այդ կառույցն է քեզ հուշում։ Իսկ եթե կառույց չկա, տեսեք ինչ ասում։ Սամսոնը հերնում էր, ասեցին, այս ամբողջ Իսրայելի մեջ միթե մի հատ աղջիկ չկա, դու դրանց ես հարում։ Ասում է, իմ աչքերին հաճելի է, այ կառույց չկա, դրաման է հաճելի։ Իր հավատքը չի կառուցվե, որ կյանքը այդ աղջկա մեջ չի, կյանքը Աստծո մեջ է, այդ հավատքը չի կառուցվե իր մեջ։ Դրա համար նա սայթաքեց, դրա համար նա կոլորվա։ Եթե քո մեջ էլ այս կառույցը չկա, սիրելիս, դու ել ես կորցնելու։ Մինչև ամեն սալ հասնենք հավատքի,
հավատքը մարդին տանում է դեպի Քրիստոսի ճանաչողության, Քրիստոսի էության մեջ մտնելու։ Նայեք, մի կարևոր միտք եմ ասում, որ այսօր շատ հավատացյալներ, որ այդ ճանապարհով չեն գնում, հավատքը մարդին մի ուրիշ բան է սովորացնում, որ այսօր շատ մարդիկ էլ չեն ուզում սովորել։ Հավատքը քեզ սովորացնում է Քրիստոս շահել, ոչ թե միայն Քրիստոսին հավատալ, այլ Քրիստոս շահել։ Այսօր շատ հավատացյալներ կան, բայց ամեն մարդ Քրիստոս չի շահում։ Նայեք ինչա գրում Քրիստոս շահելու համար։ Իսկական հավատացյալը թլպատվում է նրա հոգին։ Նայեք եղբայրներ գրել, պարզ գրված է, վանսի թլպատությունը մենք ենք, որ հոգով Աստված կպաշտենք։ Թլպատել, ասինքն նրա սիրտը, մեղավոր սիրտը փոխել է, կտրել է, դարձել է հոգևոր սիրտ, թլպատել է այդ սիրտը։ Եվ ինչ ասում, որ հոգով Աստված կպաշտենք, կպարծենանք Քրիստոսով, եւ մեր պարծանքը մարմնի վրա չէ վստահություններս։ Կպարծենանք Քրիստոսով եւ մարմնի վրա չենք վստահություն չունենք։ Այսինքն այնպես է թլպատել Աստված նրա հոգեկան աշխարհը, որ նրա սիրտը մարմնի վրա վստահություն չունի։ Իսկ մարմնի վրա որ սիրտը վստահություն չունի, որը սուրբ սիրտ է, որը մաքուր սիրտ է, նա վստահում է Տերուն։ Չէ, տեսեք, այդ մարդը գնում է Քրիստոս շահելու, նայեք ինչ ա գրած հաջորդ համարում, սա Ֆիլիպեսի 3-րդ գլուխ, 3-րդ խոսքը, 7-րդը, բայց ինչ որ ինձ շահել, զանիկա Քրիստոսի համար վնասեպեսի, ինչ որ շահ կլինի մեջ, նյութական շահ կլինի, հոգևոր շահ կլինի, փառքի շահ կլինի, դիրքի շահ կլինի, դու վնասեպիր, էդի քեզ օգու չի։ Եվ իրա բոլոր բաներն ա վնաս կսեպեմ իմ տիրոջ Հիսուս Քրիստոսի գերազանց գիտության համար, վնաս սեպի։ Լսի շարունակությունը, ամեն բանը զրկվեցա, աղտեղություն կսեպեմ, որ Քրիստոս շահեմ։ Այսօր շատ քիչ հավատացյալներ կան, որոնք ուզում են Քրիստոս շահել, շատ քիչ հավատացյալներ կան։ Քրիստոս շահել, ուշադիր լսեք, Քրիստոս շահել չի նշանակում ինչ-որ մի բան շահել Քրիստոսի, շատ մեծ գաղտնիք ա սրա մեջ, Քրիստոս շահելու մեջ, հեսա համարը կարդամ կտեսնեք, Քրիստոս շահելուց հետո դենա մուրա հետու մարդ է, որ իր մեջ գտնվեմ։ Այսինքն եթե դու Քրիստոս չես շահել, ամեն ինչ աղբ չես համարել, Քրիստոս չես շահել, Քրիստոսի մեջ չես կարող ապրի, նա քո մեջ է, բայց դու իրա մեջ չես։ Ինչի համար եմ էսի կարդում, ինչի համար եմ կարդում ես համարը, որպեսզի դուք այս կառույցը ունենաք, որ գրած ասում գրքի մեջ, այս կառույցը, նայեք ինչ է գրված, ես որտեմ, դու ճյուղերն եք, ուշադիր լսեք, ան որ իր վրա հաստատված է, և ես անոր վրա, մինակ դու չ պտի աստատվես, ինքն է քո վրա պտի աստատվի, անոր վրա շատ պտուղ բերեք, բանսի առանց ինձի բանմը չէ կրնայներ, սա Հովանի 15-ի 5-ներ, ես հաստատվեմ իմ վրա, ինքն էլ հաստատվի իմ վրա, եթե դու Քրիստոս չշահեցիր, իրա մեջ չգտնվար, ինքը քո վրա չի հաստատվի։ Ուզեմ եսի գրեք, որ չմոռանաք, մենք պետք է հաստատվենք Քրիստոսի վրա, Սուրբ Գիրքն ասում է, նա էլ պետք է հաստատվի քո վրա, եթե Քրիստոս չշահեցինք, իրա մեջ չգտնվանք, ինքը չի հաստատվի մեր վրա։ Հասկանում եք ես գաղտնիք ինչու՞ն է կայանում։ Ասում է, ես որտեմ, դու ճյուղեր, եթե մեկը իմ վրա հաստատված է, ես էլ անոր վրա, անոր վրա նշանակում է դու իրա մեջ գտնվես, որ հաստատվես։ Ինչի համար Աստված ուզում դու իրա մեջ գտնվես։ Խնդրեմ,
Ինչի՞ մարա ուզում աստված դյուրամեջ գտնվես, ինչքան հրաշալի համարա գրված. Կաղած չեմ տա ձեզի փառքին ճոխության չափով զորությունով, հաստատվել իր հոգով ներսի մարդի մեջ, նայեք շարունակություն կա գրած, որպիսի Քրիստոս հավատքով ձեր սրտերի մեջ բնակվի, ու դուք սիրով արմատացած, հաստատված ըլակ. Եսակ ինչ գրեց, Եփեսացին 3-ի 16-17 խոսքերը, իր հոգով ներսի մարդի մեջ, իրա մեջ, որ դուք Քրիստոս, ինչ ասում, որպեսզի Քրիստոս հավատքով ձեր սրտերի մեջ բնակվի, ասինք ապրի և քայլի, դուք սիրով արմատացած հաստատված ըլակ, նա մեր վրա, մենք իրա վրա. Սա գրված է Եփեսացին 3-րդ գլուխ 16-17 խոսքերը. Տեսնում եք ինչքան կարևոր խնդիր կա Քրիստոս շահելու մեջ. Քրիստոս շահել. Նորից եմ գրում, շատ հավատացյալներ, մանավանդ գյուղացիները, ասենք ենթադրենք, վարունգ են ծախում, պամինդոր են ծախում, խաբող են ծախում, մի բան ծախում էլի. Ասենք ենթադրենք, կշռում ես այնպես սանը, որ հավասար կշեր կլինի, մեկ էլ այդ մարդը, մի հատ կարտոշկա, վեգանում կծում վրեն էլի, մեկ շատ ծանրակալի, ինչ ես կծում, ինչ ես բարանում, հավատացյալ իր գորում է, արա մի կարտոշկա կծալ խեշ մարդ, քո շայ հետևես, ինչ դու Քրիստոս կշայես, այլ ես մի անգամ մի հատ հետաքրքիր պատմություն եմ պատմում. Մեր գյուղում մի հատ որբևարի քույրի կար, խաղողի այգյուն էր, երկու հատ էլ եղբայրն, իրանք էլ խաղողի այգյուն էին, ես այդ որբևարի քրոջ խաղողն եմ տարեշուկա, իրանք էլ իրանց խաղողն եմ բերել. Ես տես բան չէի տեսել, որ լավ է դուր. Հիմի սրանք դրել են թանգ, չի ծախվում իրանց. Ես մի քանի դրամ, ոնց որ ասած, ենթադրենք իրանք ծախում էին 2 ռուբլով, այն ժամանակ կոմունիստների վախներին, ես ասեցի մի 1500 դրամ պակաս ասեմ, պակաս ասեցի, ընձի կպան, այդ որբևարի կնոջը խեսում ես, խոսացի վրես, մի քանի հատ որբերի խեղճերի այդ պարավ ներկային կալիս են ծրիտվեցի, եկավ վերջում, ես արդեն ճաշը չհասած պրծել եմ, փողը ես հաշվեցի, պրծա, միջև իրիկուն սրանք հա ծախվի չծախվի, մեկի փողերը կողծան, մեկն է թապեց կոպեկներով, իմ կես փողը չաշխատեցին, առաս ինչ ագահ մարդիկ եք, ձեր սեփական խաղը, մեկի ճանտայիք, ինպես լավ ծախեիք, փողերը չկողնային ձեր մոտ, խայ տրակ էր, ինչ եմ ուզում ասաց ձնեմ, ձեր շահի հետև մինգ եք, որնակ տեսել եմ անհավատ մարդ, ասենք մենք ծիծակ եմ առնում, թտու եմ տրում, դե մեշոգներով առնում ենք, տոնաներով առնում ենք, եսի համ ամեն մեշոգի մեր գրամներ թապեց, ես ասում եմ չէ, մի թապի, չէ, վերջում էլի եկա թապեց էլի, բայց հավատացյալից եմ առնում նույն ծիծակը, մի գրամ չթապեց, և գիտեք ինչ որ ինգավ, Քրիստոս շահելու փանը ինչ են շահում, ուշադի լսեք, Քրիստոս շահելու փողը ինչ կարելի է շահել, փող դի շահեր չէ, ասենք դառնում ես փողի ծառա չէ, փողը գոտունը քանդելու է թե չէ, այդ մարդի տունը քանդվավ, քանդվավ բարիս բունի մաստով, Քրիստոս շահելու փոխարեն ուրիշ բան են շահում, դրամար շատ հավատացյան է դժբախտությունը դրա մեջ, որ շահ վնաս չեն սեպում, եվ ուզում են նենց անեն, մարդիկա, ես շատ մարդիկ եմ տեսել,
İrank հոգևորություն չունեն, հոգևորություն չեն հասկանում։ Ասենք դե աշխարհի կարգի պես մարդիկ են, չէ՞, ճարպիկներ կան, չէ՞, ասենք նրան։ Եսի ավակ հողի գա, եսի, եսի, եսի։ Ես ինձ անեմ դրանց գրավեմ։ Փողովա, մեքենայովա, ինչ անեմ։ Մեկ էլ ասենք խոսքի իմանումա, որ այդ եղբոր ծնունդը երբ այդ հողը։ Մեծ նվերներով այդ հողը։ Ասենք ինքը ուզում է, ինքը Քրիստոս շահելու նպատակ չի, իրան ուզում է փառք շահի, մի բան շահի, մի առաջ հետա գործերը։ Էստես մարդ լիքը տեսել է, տեսել է։ Եղել է, որ ասում եմ, այդ տղա ջան, ես քո չափ եղել եմ, նոր եմ քո չափ եղել։ Այդ ճանապարհը մի գնա, մի օր կնգնես փորձանքի մեջ։ Մի օր այդ եղբայրը, որին հետևում էր այդ փարքին հասնելու, այնպես հանդիմանեց իրան, ինքն գա փոսը։ Այդ փոսը չի կարող լինի։ Եղբայրներ քուրեր, Քրիստոս շահեք, մարդկանց շահերի փարքերի հետև մի գնացեք։ Դա դժբախտություն է, որ Քրիստոս շահիր, պետք է փող շահես, դիրք շահես, ես իմինչ շահես, բայց դրանք ու գլուխը կուտեն։ Բերեմ օրինակ Սուրբեջից։ Աբիաթար քահանան, մոտ 50 տարի Դավիթի հետ փախավ, գնաց Սարերը, Եվ 50 տարի նրա հետ ապրեց մոտ, 50 տարի։ Մի 10 տարի չափ կլներ Սարերում ապրեց, մի 40 տարի Դավիթի հետ բանարեց։ 50 տարի բանից հետո տեսեք այս մարդիկ գաղափարը։ Հիմի Ադոնյան ուզում է թագավոր դառնա։ Իրա տղեն, Աբիսողոմի ախպերը ուզում է թագավոր դառնա։ Եվ գրված է գրքի մեջ, ոչ մի անգամ Դավիթը ոչ Աբիսողոմին, ոչ էլ իրան հանդիմանած չկար։ Ոչ մի անգամ չի հանդիմանել։ Իրան սխալի համար բանը չի հանդիմանել։ Հիմի Ադոնյան ուզում է բանալ։ Այս Աբիաթար քանան ինչքան էր տեսել Դավիթի հետ օրհնությունները 50 տարվա մեջ։ Նայեք, տեսեք, շահի գաղափար։ Ուրեմն Ադոնյան ոչ զորավոր կտրիչ էր, ոչ ուժեղ քահանապետ էր, ոչ մի բանից ուժեղ մարդ չի եղել։ Բայց օճալ մարդ է։ Ասենք հիվանդացել է, բայց թագավոր մարդ է, օճալ մարդ է։ Արա 50 տարի այդ մարդ հետ քելացել ես։ Ինչ էր մտածում, ես ուրիշ բան չեմ մտածում։ Մտածում էր, ես քան տարի ես Դավիթ հետ եմ, ընձի քանապետ չսարքեց, դառնամ Ադոնիային ծառա, որ շահեմ քանապետություն։ Եվ ինչ արեց Դավիթը, ասեց Աբիաթար քահանայի մազերը և սպանել տվեց, չէ՞։ Ինչ 50 տարի ապրելուց հետո մարդի նպատակը շահն է եղել, Քրիստոս շահելը չի եղել։ Ես խնդրում եմ ձեզ, ամեն ինչ կորցրեք, բայց Քրիստոս շահեք։ Այս սա է քրիստոնությունը, սա է հոգևորությունը, սա է հոգևոր մարդ դառնալը։ Կարող է մարդիկ ենթադրենք, ես քարոզի չեմ, ինձ զրկում են քարոզելուց։ Եթե ես Քրիստոս շահելու հետևեմ, ամեն ինչ աղբեմ համարում, ընձնեմ աղբեմ համարում, իմ ամեն շահերս եմ աղբեմ համարում, ամեն բանի զրկվում եմ, որ ում շահեմ, Քրիստոս շահեմ, որ իր մեջ գտնվեմ, շարունակություն կա, դրմիր մտածեք, շահեց իր մեջ գտնվար, բերց, տեսեք ինչ ասում, տեսեք ինչ ասում Սուրգիրքը, Քրիստոս շահեմ իր մեջ գտնվեմ, որ ճանչնամ զանիկա, անոր հարություն զորությունը, ասում է, հավատքի միաբանությամբ գալով, մինչև ամսեր հասնենք հավատքի, Աստծո որդու ճանաչելու միաբանությանը, Քրիստոս շահելով մենք մտնում ենք Քրիստոսի մեջ, որ իրա հարության զորությունը ճանաչենք, իրան ճանաչենք, Աստծուն ճանաչենք, մեկի ճառած մենք խոսում ենք, որ Աստծուն ճանաչելու պատճառով մարդիկ գերի են ընկնում և սովից մեռնում են։ Մենք ուզում ենք Քրիստոս ճանաչել, Քրիստոս ճանաչելու Քրիստոս շահել,
Մենք Քրիստոս չենք ուզում շահել։ Մենք ամեն բան ուզում ենք շահենք բացի Քրիստոսից։ Ինչից ուզում ես զրկվա, ինչ փառքից, դիրքից, կյանքից, առողջությունից, ինչից ուզում ես զրկվի, մինա Քրիստոս շահի։ Ես ծիրոջ փառքի համար չգիտեմ, իմ կյանքում դες բանա ստացվի։ Ես կարդալով Ղազարոսի դեպքը, աղքատ Ղազարոսի, որ շնորհն էին իզում, ի՞նչ մեկ, թե՞ չեք հիշում։ Ոնակ եթե ինչի արա գրած Աստված, ինչի այդ բանը գրել գրքի մեջ, կարակ ասեք։ Ինչ կարիք կար այդ Ղազարոսի շներ լիզելու մասին գրել գրքի մեջ։ Ինչի՞ արա գրել։ Ես տենց աղոտ կարել եմ, չգիտեմ դու կարած կլես, թե չես ունի։ Ես իմ կյանքի մեջ ասել եմ Հիսուս ջան, բան չեմ խնդրում, Ղազարոպիս ինձ վերքեր տուր, թո բոլորը առամարեն ընձի, թո իմ վերքերը մինակ շները լիզեն, մինակ, ինչպես Զաքեոսն էր քեզ շահե, ես էլ քեզ շահեմ։ Ես աղոտները ես արել եմ, որտեղ ինձի պետք է Քրիստոս շահել, ինձի ոչ մի բան պետք չես աշխարհում։ Եթե քեզ բանը հետաքրում ես աշխարհում, դու մնում ես Քրիստոսից դուրս։ Մի հատ հարց տամ, որ Քրիստոս շահի իր ամեջ մտար, որ չշահեց իր ամեջ չմտար, ուրտեղ ես գտնվում, Քրիստոսից դուրս չես գտնվում։ Քրիստոսից դուրս գտնվողի հախից ո՞վ է գալի, ո՞վ է գալի, տենց էլ գկա քո հախից։ Պարզ բան եմ բացատրում, չէ՞, հասկանալի բան եմ բացատրում, ընթերնելի բան եմ բացատրում։ Եթե դուք ես ճանապարհը չեք ուզում, եթե չեք ուզում եսի գնալ, ես նորից եմ ասում, ամեն տառապանքի, ամեն հալածանքի, ամեն վիրավորանքի համաձայն եմ մինա Քրիստոս շահեմ։ Ալելույա նրան, փառք տվեք նրան։ Քրիստոս շահել ամենակարևորն է, եղբայրներ քուրեր, մենք դրա համար էլ շատերս Քրիստոս շահելու փոխարեն ուրիշ բաներ ենք շահում, այդ ուրիշ բաներն են մեր գլխին փորձանքը և կարկուտը, մեղքի և ուրիշ ոչ մի բան։ Դրա համար սիրելի եղբայրներ քուրեր, առաքյալները, հին ուղտի սուրբերը, Աստծուն գնացող մարդիկ Քրիստոս շահելու հետև են գնացել։ Սետրակ, Մեսակ, Դանիելը դրանք երեխա էին, թագավորական ազնիվ կերակուրները չկերան, որ չպղծեն իրանց։ Իրանք զրկվեցին, բայց շահեցին Աստծուն, կրակի լիճ գնացին, բայց շահեցին Աստծուն։ Աստծուն շահել, ոնակ հետաքրքրվելը, ինչի գրվավ, թո գրվեր Նոեմի գիրք, գրվեց Ռութի գիրք, ինչի գրվավ Ռութի գիրք։ Ռութը այնպիսի էկզեմպլյար ամբողջ Աստվածաշնչում, որ այդպիսի կին հազվագույն գտնես աշխարհում, ամեն մի կին այդպես չի։ Այնքան եմ տեսել, ամուսին եմ եռել, ինքներ երեխա չունի, հաջորդ օրը հուրդում, վերջացավ։ Մի հատ հարց չես տվել քեզ, ես ինքը իր հորնումորը, իր ամբողջ երկիրը թողեց, մի հատ աղքատ, սոված, ոչ մի բան չունեցող, ոչ մի բան չկար նրան, ինչը կապեց, որ տարավ իր հետ։ Եթե նա Քրիստոս շահաշներ, նա կյանքում չէր գնա նրա հետ։ Քրիստոս շահեց, Քրիստոսի մեջ ապրեց և ենպիսի քաղցություն տեսավ, Աստծուն տեսավ, Նոեմիս չէ, Նոեմիս չէր, դա իր հավատքից էր, իր հավատքի կառույցից էր, գիտեք էդ հավատքի ինչ էր ասում իրան, ասում էր, սա քո գլխի մայրն ա, քո գլխի մայրն ա, չի նշանակ, որ քո գլուխը մեռած ա, ուրեմն նշան մայրն էլ մեռած պետք լինի, քո գլխի մայրն ա, և իր գլխին սիրելով, որպես Աստծո պատվիրան ընդունելով, այդ գլխի մորը չթողես մենակ, սիրես նրան։ Եվ հիշում եք ինչ ա գրած գրքի մեջ, Ռութի մեջ հետաքրքիր բան կա գրած, ես ուզում եմ դուք արդեն լսեք։
որ կարդում ես, ուսումնասիրում ես, Սուրբ Հոգին կանգնեցնում է այդ խոսքերի վրա։ Բոսը պատասխան տվավ Սավանոր, քո երկան մեռնել են յետքը, ուշադիր լսեք, կարդում եմ, քո երկան մեռնել են յետքը, դու քո կիսրոջ ինչ որ ըրիր, բոլոր ինձի պատմեցին ինձի, թե ինչպես քո հայրդ, մայրդ ծնդան երկիրը թողեցիր, եկար այն ժողովրդին զորարչվեն չէի ճանչնար, քո գործերի փոխարեն Տերը հատուցան է քեզ, և քո վարձքը Իսրայելի Տեր Աստծո կողմանեն առապը դրվի, քանզի դու եկար որպեսզի անոր թևերուն տակ ապաստան գտնես։ Այսինքն ասմանձի պատմեցին դու ինչեր ես արել, ինչեր ես արել, քո երկան մեռնել, քո կիսրոջը ինչ որ ժիր, բոլորը պատմեցին, թե ինչպես քո հորը, մորը, ծնձյան երկիրը թողեցիր, եկար այն ժողովրդին, որ դու չէիր ճանաչում, որտեւ արի, ոչ մի բան չունեցող, նրա ներսը կառույց կար, նա Քրիստոս էր շահել, ամեն ինչ կորցրեց, հորը, մորը, երկիրը, ամեն ինչ կորցրեց, այդ շահ հետև չգնաց, Քրիստոս շահեց և իրա մեջ մտավ, և Աստված էլ օրհնեց ես սա։ Իսկ գիտեք Ռութնով եղել, գիտեք Ռութնով եղել, Ռութը ով եղել, ասեմ ով եղել, Դավիթի հորանն ինչ էր, Եսեի, Եսեի հորանն Օբեդ էր, այդ Օբեդին ծնեց Ռութը, կարդամ լսեք, Բոսը Ռութին առավ և կին եղավ անոր, և տիրոջ մտնելով որդի ծնեց, ուշադեն, դրացի կիները անոր անունը դրին ասելով, նույնի որդի մեծ ծնավ, անոր անունը Օբեդ կոչեցին, ասիկա Դավիթի հոր Եսեի հայրն էր, Դավիթի պապն է եղել, Մովաբացու աղջկանը մտավ այն ցուցակի մեջ, որ գրված է գրքում, Ադամից մինչև Քրիստոսի ծննդյան մարդկանց մեջ, դրանց մեջ մտավ Ռութը, և մենք կարդում ենք Սուրբ գրքի մեջ, կարդում ենք Սուրբ գրքի մեջ, Սողոմոնը ծնավ Բոսը Ռախաբ է, Բոսը ծնավ Օբեդը Ռութը, ստեղ Աբրամից տալիս է, ծնավ Ռութը, Օբեդը ծնավ Եսեին, Եսե ծնավ Դավիթը, որտեղից եկա, որտեղ գրված է մարդի անունը, այսինքն սուրբերի շարքի մեջ գրված Ռութի անունը, ինչքան արժանիք ունի Աստվածային շնորհքի, որ նա Քրիստոս շահեց, ամեն ինչ կորցրեց, բայց Քրիստոս շահեց, և իրա մեջ գտնվավ, և տեսեք ինչ օրհնություն վայելեց, այդպես էլ կլինեն նրանք, ովքեր Քրիստոս շահել կսիրեն, խնդրում ենք ձեզ, աղաչում ենք ձեզ, շահ հետևի գնացեք, մարնավոր կլի, հոգևոր կլի, մինա Քրիստոս շահելու հետև գնացեք, ամեն ինչ աղբամանեք, ամեն ինչից զրկվեք, ամեն ինչից զրկվավ Ռութը, բայց Քրիստոս շահեց, և այդ շահելուց օրհնությունը տեսակ, թե չտեսակ, և դրա համար գրածա գիրք Ռությանց, Ռութը, օրիգինալ գինը, որ իր սա գրվածա, որ վերջի ժամանակների ժողովուրդները լսեն, որ Ռութի նման կինը, ամուսինը չկար, բայց իրա գլխի սիրում, իրա մորը հոգատարություն արեց, Երանի այսպիսի հարսերին, այդ իսկական հարսը սրանք են, ոչ թե մեռապրծավ հաջորդ վիրահորդում, Աստված մի հատ հարս տամ ձեզ, եթե դու Քրիստոս շահելու հետև գնաս, ամեն ինչ կորցնելով, դու մի բան կգտնես, որ հավիտենականա, մի բան կգտնես, որ հավերժականա,
դու դրա մասին մտածի։ Սա կարևոր խնդիր է, սիրելի եղբայրներ քուրեր։ Հոգևոր մարդը այս բաները պետք է հասկանա, պետք է գնահատի։ Դրա համար եղբայրներ քուրեր ջան, իմ աղաչանքն է ձեզ։ Հավատալը Քրիստոսին հեշտ է, բայց Քրիստոսին շահելը զոհողություն պետք է անես։ Զոհողություն։ Նորից եմ ասում, Աստծու հետև գնացող մարդը առանց զոհողության ոչինչ չի հասնի։ Մի հատ հարց տամ ձեզ։ Քրիստոս զոհեց իր հավիտենական փառքը, չէ՞։ Զոհեց թե չզոհեց։ Եթե չզոհեր, այդ զոհության չգնար Քրիստոս, ում կշահեր։ Մարդ կարար շահեր։ Նա գնաց այդ զոհության և ամբողջ աշխարը շահեց նրանց այունը քավելով մեղքերը։ Քրիստոս շահեց, և դրա համար նայեք տեսեք ինչ հետաքրքիր բանագրած Սուրբ գրքի մեջ։ Շատ հետաքրքիր բանագրած։ Մենք կարդացին Սուրբ գրքի մեջ, որ Աստված իր կամքով մարդին նեղություն չի տվել, բայց ամբողջ երկրագնդի վրա մեկին անեղություն տվել իր որդուն։ Եվ տեսեք ոնց անեղություն տալիս։ Բայց Տերը հաճեցավ, որ զանիկա ծեծելով ցավերի մատնի, անոր անձը մեղքի համար զոհանել է յետքը, անիկա սերունդի տեսնե, իրը երկարացնե, տիրոջ կամքը նոր ձեռքով պիտի հաջողի։ Հաճեցավ։ Մի հատ գաղտնիք եմ ուզում ասեմ ստեղ։ Սատանան մեծ հարվածով մարդին բաժանեց Աստծուց, ճիշտ է, մարդին բաժանեց Աստծուց, ջախջախեց մարդին, այնպես ջախջախեց, որ մարդի կապը Աստծու հետ հավիտյան բաժանեց, այնպես ջախջախեց նա։ Հիմա տեսեք ինչ հետաքրքիր բան եմ ասում։ Ջախջախեց մարդին այնպես, որ մարդը մեռավ և հավիտյան բաժանվավ Աստծուց, այդպես արեց թե՞ չէ Սատանան։ Ինչ աստիճանի ջախջախեց, ենթադրենք մի միլիարդ հատ կապերով կապած էր երկնքի Աստծու հետ, այդ միլիարդն էլ փչացրեց և մարդին սարքեց մեղքի դիակ, ջախջախեց։ Աստված, որպիսի այդ ջախջախված մարդին կենք տա, ամբողջ աշխարհի մեղքը դրեց իրա որդու վրա և նրան ջախջախեց խաչի վրա իր հոժարության, ջախջախեց, որ մեղքին փչացնի, մեղքին դատապարտի, մեղքը վերացնի, իր որդուն ջախջախեց, որ քեզ կյանք տա։ Հիմի եթե դու ուզում ես Քրիստոսի հետ մեկանաս, Քրիստոսի հետ ապրես, դու էլ ջախջախվես։ Ուրեմն նայեք տեսեք, եթե Աստված իր որդուն ջախջախեց մեղքի համար, Աստծու համար ամենապիղծ բանը մեղքն է, այդ մեղքի համար ջախջախեց իր որդուն։ Հիմի նայեք, հիմա մենք կամ պետք է համաձայնվենք Քրիստոսի, որտեղ Սուրբ գրքում հատուկ համարագրված։ Եթե Քրիստոս մարմնով չարչարվեցավ, դուքալ նույն մտքով չարչարվեցեք, ան որ մարմնով չարչարվում է, մեղքից դատրում է։ Պետրոս 4-րդ գլուխ, առաջին խոսք, իսկ սա Եսայի 53 գլուխը կարագ լրիվ կարդակ, մանավանդ 10 խոսքը։ Հիմի նայեք, սիրելներ, նայեք ինչ է ստացվում։ Մենք ինչի համար պիտի համաձայնվենք ջախջախվելու։ Մենք պիտի համաձայնվենք ջախջախվելու, որ մեղքից դատրենք։ Եթե իրա որդուն ջախջախեց, որ Սատանայից պրծնի քեզ, դու պիտի ջախջախվես,
ամբողջ փառքը դիրքը պիտի ճախճախվի, որ դու մեղքից դադրես։ Սա գրված է առաջի Պետրոս 4 գլուխ 1 խոսք։ Ինչպես Քրիստոս մարմնով չարչարվեց, նույն մտքով դու զինվորվեցեք, անոր մարմնով չարչարվեցավ, մեղքից դադրում է։ Այս ճանապարհը մենք պիտի համաձայնվենք սրան, մենք պիտի գնանք այս զողությանը։ Եթե չգնանք այս զողությանը, մենք չենք կարա։ Դրա համար Սուրբ գիրքը ասում է. Նեղ դուռ, նեղ ճանապարհ, որ գտնեք ինձ։ Դրա համար եղբայրներս, քույրերս, հոգևոր կյանքը այսպեսով են կառուցում։ Դրա համար ես իմ կյանքի մեջ շատ եմ ասել. Տեր, ինչ հալածանք, ինչ փորձություն, ինչ հիվանդություն, ինչ դժվարություն կլի, ինձի տուր, ճախճախիր ինձ, որ ես դադրեմ մեղքից և քեզ հետ հավիտյան ապրեմ։ Ես իմ դու համաձայնվես ես ուտում։ Ես մի հատ ուզում եմ գաղտնիք ասեմ ձեզ, մի հատ գաղտնիք ասեմ, նայեք, ուշադիր լսեք եք կարնը։ Ես կարդում եմ Սուրբ գիրքը, Մարկոս ավետարանում, 16 գլխի 14 խոսքում, որ Քրիստոս հանդիմանեց իր աշակերտներին, նրանց սրտի կարծության անհավատության համար, որոնք տեսան Քրիստոս հարություն առաջ չհավատացին։ Նայեք, ուշադիր լսեք ինչ եմ բացատրում։ Հիսուսի աշակերտները, հենց Պետրոսը, առաջի օրը մեծ հրաշք արեց, ձուկը բռնեց, և նրանք թողեցին հետ ամեն ինչ Հիսուսի հետևից գնացին։ Նրանք մկրտվան ջրով Հիսուսի կողմից, իրանք էլ մկրտություն արին գրված է, իրանք հրաշքներ արին, բժշկություններ արեցին, 3 տարի նրա հետ քնեցի մանեկան։ Այնենց քարոզները լսել, որ մենք մինչև մերմերները չենք լսի։ Որտեղ գրքում գրված է, գիտեք ինչ ասի, գրված է. Շատ բաներ արեց Հիսուս, շատ բաներ արեց Հիսուս, որոնք այս գրքի մեջ գրված չեն։ Եվ ուրիշ շատ բաներ կան, որոնք Հիսուս հրա, որոնք եթե մեկի գրված չեն, մի քիչ կարդամ, եւ ուրիշ շատ բաներ կան, որոնք Հիսուս հրա, որոնք եթե մեկի գրված լինեին, կարծեմ թե աշխարհս բավական պիտի չլար պարունակելու այն գրքեր, որ գրված լինեին։ Այսինքն Հիսուս շատ բաներ արել, որոնք այս գրքի մեջ գրված չեն։ Նրանք տեսել են, լսել են, այնպես բաներ են լսել, որ Հիսուս չենք լսի մինչև մեռնել։ Այնպես քարոզներ են լսել, չենք լսի։ Այնպես հրաշներ են լսել, որ մենք չենք տեսնի մինչև մեռնել։ Բայց այս մարդիկ անհավատ մնացին, սրտերը կարծեր։ Բայց ավասակը 6 ժամվա մեջ նրանք տեսան Քրիստոս մեռել էր հարություն առած, տեսան ոնց ծուկը կերավ, տեսան ոնց հաց կերավ, մեռելներից հարություն առած, տեսան ոնց է անտեսվում, ոնց է հայտնվում, տեսան ամեն ինչ, բայց չհավատացին, գրված է գրքի մեջ։ Առաջի Մարկոսի 16-ի 14-ը կարդանք, դե գրած։ Բայց ոնց եղավ, որ 6 ժամանվեջ այդ ավազակը ասեց, հիշիր ինձ, երբ որ քո թագավորությանով կաս։ Ոչ թե նա մեռելներին հարության հավատաց, նա հավատաց, տեսավ, որ նա հավիտենական թագավոր է։ Ոնց իմացա։ Սի հարությունից բարձր է, չէ։ Ոնց եղավ, նա տեսավ, բայց աշակերտները անհավատ մնացին։ Այդ գաղտնիքը դրա մեջ է, ես պիտի բացատրեմ ձեզ, որպեսզի իմանաք։ Այդ ավազակը երկուսը միասին գրված է 27 գլխում Մատթեոսի 40 քանի համարում, որ երկուսն էլ հայում էին Քրիստոսից, երկուսն էլ անարգում էին, նախատում էին, գրված է գրքի մեջ։ Եթե չեմ սխալվում, կարամ համար ասեմ, Մատթեոս 27, 44 համարը, իրեն հետ խաչված ավազարը նույնպես կնախատեին զանիկա։ Ավազակ ներկուսները նախատում էին։ Երկուսն էլ տենմիր ժողովուրդ հայում, իրանք էլ էին հայում, իսկ նախատում էին։ Ես մի ավազակը ասեց, ես կան ես մարդկանց եմ, այլ միատ նայեմ Հիսուսին։ Նայեց Հիսուսին, Հիսուս խաչի վրա, տեսավ, ինչ տեսավ,
Տեսավ որ նա Հիսուս հանգիստ ասում է հայ ներիր սրանց որտեղ չեն հասկանում ինչ են անում սա մեկ Տեսավ ոնց է մտածում իր մոր մասին աշակերտի մասին իր խաչողների մասին էլ է մտածում բայց իր մասին չի մտածում Եվ երբ որ տեսավ Հիսուս չի կռվում, չի հայհոյում, մարդկանց չի պատժում, այլ իրան պատժողներին, խաչողներին սիրում է եւ նրանց համար աղոթք անում։ Որտեւ իրանց մեղքի համար մեռնում էր ինքը, քավել իրանց մեղքը, իրանց համար բարեխոս էր ինքը, որպես միջնորդ։ Ասեսների չեն հասկանում ինչ են անում։ Այդ մարդը տեսավ, ասեց, «Այս մարդը ի՞նչ մեղք ունի»։ Մեղավորը մենք ենք։ Եվ ասեց, ինչ ես նախատում են ավազանքին։ Մենք մեր արժանի պատիժն ենք առնում։ Այսինքն մարդը ընդունեց իր խաչելությունը, հոշարվավ պատժվելը, հոշարվավ խաչվելը, երբ որ նա հոշարվավ խաչվելը, այն էլ, գիտեք, հանգիստ չէր, այնական վիճակի մեջ, մահվան շուկի ձորի մեջ, երբ որ լրիվ խեղճացած էր այս մարդը, այդ վիճակի մեջ, երբ որ խոստովանեց իր խաչելությունը, լսեք ուշադիր, երբ որ ընդունեց, նա իրան ընդունեց, արժանի էր խաչվելու, արժանի էր կրակի լճի, արժանի էր ամեն տեսակ պատժի արժանի էր, բայց Քրիստոսը ամեղանեց. Այդ խոսքը սրտանց ասելուց, որտեղ գրքում գրված է, գրքում գրված է, համարգա գրված է, Քրիստոսի հետ խաչի ելա, այլևս ես կենթանի չեմ, ով է կենթանի մեջ, այսինքն Քրիստոս իր հոգու աշխարհը մտավ, Սուրբ Հոգու զորությամբ աչքերը բացեց, և տեսավ այլան մեջ շաղաղված մարմնի ներսը, թագավորին տեսավ, փառք իրան, Այև որ դու էլ քո խաչելություն ընդունես, քո խաչ ընդունես, քո մեռնել ընդունես, սրտանց ասես ես արժանի եմ ամեն բաների, աչքերդ կբացվի ամեն ինչ կտեսնես, այնպես բան կտեսնես, որ կյանքում չես տեսել, հասկացա՞ք ժողովուրդ ջան, հոգևորությունը խաչելու մեջ է, դրա համար Պողոս Առաքյալի նման մարդը այդքան փոխվելուց հետո ինչ ասում, Քրիստոսի մահը ամեն ատեն կրում է։ Այ, մեռնեմ էլ ճանիտ, այդ ինչ անձը։ Ամեն ատեն ուզում է մեռնել, որ իրա կյանքը կառուցվի մեջ։ Ամեն ատեն էր մեռնում։ Մի տեղ էլ գրած է, ձեր մարմինները կենդանի զոհ արեք, սա ձեր բանավոր պաշտոնն է։ Այդ բառերը մեզի պետք չէ։ Էդի թող այդքան փլանքյաց փլել։ Պետրոսն ու Պողոսը այդ մասին դիտացին, մենք այդքան հպարտ ենք, մեզ թույլ չենք տա մեռնենք, մենք չենք թույլ չենք տա մեր խաչվել, սրա համար հոգևոր մարդիկ, եթե ուզում են Քրիստոս շահեն, Քրիստոսի մեջ գտնվեն, այս ճանապարհը դիտրեն, եղավ ժողովուրդ ջան, հոգևոր կյանքը, այսպիսի քաղցր կյանքը, օրհնյալ կյանքը, եթե այս բաները ձեր սրտերում տեղ գտան, մտնի ձեր հոգու մեջ, նորից եմ կրկնում, այս խորհուրդները ձեզ բացողը, հայտնողը, այս գիրքն է, Սուրբ Հոգին է, եղբաներ, որոնք օրհնված են, այդ խորհուրդները բացում են ձեզ, ասում են, այսի մեծ տառապանքով են, եղբաներ գրել, մեր ժամանակին, մեր եղբաները դաստիրակել են, որ մենք օրենքի դաստիրակությանով գնանք, մի հատ հետաքրքիր բան եմ ասում, որ շատերը կարող է ձեզ խաբեն։ Քրիստոս են քարոզում, բայց ուրիշ Քրիստոս քարոզում, ուրիշ հոգի քարոզում, ուրիշ ավետարան, որպեսզի դուք ճանաչեք Քրիստոսի հոգի և աշխարհի հոգի, և ֆարշը, մարդիկ դոլարը այնպես են փոխում, այնքան ֆարշ են անում, որ ապարատը չի կարում ժողի, ապարատով մտցում են ֆարշ դոլարը, իսկական տեղ անցնում է, բայց մարդիկ կան, ենքան վարժան նրանց մատերը, մի հատ շոշափում են, անում են ֆարշը,
aparatı zoravor amart. Aparatı meş tanmen et farş dvaler, haskasum en Amerika vorve tega evropakan vorde petka tanel, et farş dolarner mtsmen aparat stugumen tesmen makula. Bas tanen farşa, mi at martsens. Matom naym asma eti farşa, tsekeya. Asin dolare inkan nman en sarku, vor aparatı chi karog. Farş Kristos'un el aytens. Farş avetaran el aytens. Mi kiç et masin kuzem kuzem. Kristos'i hokin. İnşpisi hatküçünü enü Kristos'i hokin. Kristos'i hokin aşpsi hokiya. Քրիստոսի հոգին պարզ ասում է իզնից սովորեք որ հեզեմ ու սրտով խոնար կոտրած խոնար հոգին կոտրած խոնար հոգին դա Քրիստոսի հոգին Քրիստոսի հոգին ուրախանում է ու միջոցով Աստված գործ կանի կարևոր չի բայց ուրախանում է Քրիստոսի հոգին ուրախանում է Քրիստոսի հոգին կորած մեղավորի հետև է հետում, մի հատ կորածի հետև է հետում։ Չի հետում են լավ տեղերը, կորածի հետև է հետում։ Քրիստոսի հոգին իր քարոզի մեջ, իր բարեգործի մեջ, ամեն ինչ մեջ պետք է փառավորի Քրիստոսին։ Պետք է փառավորի Քրիստոսին։ Սա Քրիստոսի հոգին Խոսքի մեջ, վարմունքի մեջ, ամեն ինչի մեջ ուզում է Քրիստոս փառավորի։ Քրիստոս մեծարվի, Քրիստոս երևա, Քրիստոսին բարձրացնի։ Խոսքը թագավորի, Քրիստոսի հոգին։ Կյանք տրող հոգի է։ Ցանկացած համարներ կան, եղբայրներ, կարա գտնեք Սուրբ գրքի մեջ շատ Քրիստոսի հոգին դրա համար գրքում գրված ով որ Քրիստոսի հոգին չունի նա նրանը չի մարդը կարող է Սուրբ հոգով մկրտված լինի բայց Քրիստոսի հոգին չունենա Քրիստոս հոգին չի նշանակում որ Սուրբ հոգով մկրտված ես դա չի Քրիստոսի հոգին այսինքն Սուրբ հոգու բնությունը Սուրբ հոգու կյանքը Քրիստոս էությունը Քրիստոս բնություն ունենա տեսեք բերեմ օրինակ Հիսուսի աշակերտների վրա։ Հիշում եք Տեր Հիսուս կանչեց 12 առաքյալներին, նրանց զույգ-զույգ գրկեց, իշխանություն տվեց, դևերի վրա հիվանդերը բուժելու և ավետարան քարոզելու զորությունը տվեց, չէ՞։ Գնացին եկան, չէ՞։ Եվ Հիսուս ասեց՝ «Մի ուրախացեք, որ դևերը ցես լսում են, ուրախացեք, որ ձեր Աբն կանաց գրքում գրված է»։ Եվ եկան Սամարիա, Սամարիացիները չընդունեցին Հիսուսին։ Աշակերտները, Պետրոսներ, մյուս Հովան, մի քանի հոգի։ Ասեցին Տեր, չասին Տեր զորությունից ծրա, ուշադի լսեք, չարին Տեր զորությունից ծրա։ Տեր, դու մինակ թույլ տուր, համաձայնվի, մենք զորություն կիչցնենք և նրանց եք սատ կցնենք։ Այսինքն նայեք տեսեք, մարդիկ, որոնք Հիսուսի անունով գործ են անում, Հիսուսի իշխանությունով զորությունը հիվանդները բուժելու։ Բայց ինչ հոգուտեր են, որ մարդկանց են սատ կցնում։ Տեսնեք ինչ հոգուտեր են։ Հիմա ովքեր են սրանք Հիսուսի աշակերտներ, չէ՞ պիտի ասեք։ Բայց Տեր ինչ արեց, հանդիմանեց նրանց, ասեք, չգիտեք դու ինչ հոգուտեր եք։ Տեսնեք նրանց հոգին ինչ էր։ Տեսակ նրանց հոգին ինչ էր։ Հրաշք անում իմ բժշկության, ով էր տվել իշխանություն իրանց, Հիսուսն էր։ Բայց ինչ հոգի էր, հոգին ինչ էր, սպանող հոգի էր։ Եթե նորից եմ կրկնում, Քրիստոսի հոգին, մինակ փառավորում է Քրիստոսին, Քրիստոսի հոգին, ընկածի, ամենամոլորվածի նկատմամբ կյանք ա ուզում տա, ուզում ա փրկի այդ մարդին,
Քրիստոսի հոգին ապրեսնող հոգի է, կյանք տվող հոգի է, բժշկող հոգի է, սիրող հոգի է, ողորմածող հոգի է, գթառատ հոգի է, ճանաչեն Քրիստոսի հոգին։ Մեր եկեղեցու մեջ մի հատ գիտնական կար տարիներ առաջ, կարծեմ մահացել է հիմի, այդ միտնեսլի խմբերից մեկի մեջ մտավ, մեր մոտ խմբի ղեկավար էր, հանդիպում է իր այդ խմբի հասակավոր քույրերից մեկին, ասում է, քույրիկ ջան, ինչ ես մնաց այդ եկեղեցում, այդ եկեղեցում ոչ Քրիստոս են քարոզում, ոչ Քրիստոսի վերջը, լարի մեր մոտ, տես ինչ էրա, ինչ ես ընկել, դրանց հետևից ետում, մեր շատ ասնիվում ես մեզ հասակ քույրիկն ետում է, լավ ճառը ասում, Վերջում տուլա գալիս ուրախ, յանը արդեն գրավել է Քրիստոսի հոգով, դրան շահել է, ասեց քուրիկ ջան, շատ լավ էր չէ, ասեց եղբայր ջան, այդ քուրիկն ասում, հա նայմի դու Քրիստոսի հոգին ունես թե չունես, ես նայի տեսա դու Քրիստոսից այնքան հեռու ես, դու առանց Քրիստոսի էր կարոզում, Քրիստոսի հոգին չէր կա մեջ, ես խեղջ մարդ է գլուխը կախում, ասում է ես այլևս ստեղ չեմ գա, որտև դու Քրիստոսի հոգով չես կարոզում, դու կարոզում ես քո շնչով, կարոզում ես քո մարդկային ուժերով, ես ինչքան ուզեցա նայի տենամ դու Քրիստոսի հոգիով ապրում ես թե չէ, չտեսա այդ հոգին, տեսա այդ քույրիկը ոնց ուգեց, բայց ես ու դու կարող ենք սենց յալվարել մի հատ ընկնեինք, չէ՞ այդ մարդի ձեռը, որ ինչ ինքնը գիտնական է, նույն է ինչպիսի օրհնություններ կան, ինչպիսի եղբայրներ քուրեր ունենք, որոնք հոգու գործը հասկանում են, հոգու գործը հասկանում են, եղավ սիրելիներ, մենք որպես հոգևորներս պետք է Քրիստոսի հոգին ճոգենք, օրինակ մարդ կա խոսում է, նրա խոսալու հոգին պետք երևա այդ մարդը ունի թե չունի, այդ հոգին, որ խոսում է այդ մարդը, այդ մարդի մեջ այդ հոգու կյանքը կա թե չէ, հիմա ես խոսում եմ Քրիստոսի հոգու նշուններ կան թե չկա, այ նորից եմ կրկնում, ամենաանգրագետ քույրիկը, որ Քրիստոսի հոգին ճանաչում է, նրան խաբել հնարավոր չի, նրան չես կարող խաբել, ուզում ես միլիոնար փող տուր, ինչ հրաշք ուզում ես արա, հրաշքով չի իրապուրվում նա, հրաշքի մեջ չի, ինչ հրաշք ուզում են անեն, դրանով չի իրապուրվում մարդը, մարդը հրապում է Քրիստոսի հոգին, այդ հոգով է ծնվել ես եկեղեցին, այդ հոգով է մեծացել ես եկեղեցին, դրա համար մեր բոլոր ավակ եղբայրները տեսնում եք ինչքան հասարակ են, ինչքան խոնարհ են, մանավանդ մեր մամիկոն եղբայրը, տեսնում եք, որ մարդիկ իրանց անձը ուրանում են ամեն օր, խաչն են վերցնում և Քրիստոսի հոգով են ապրում, այդ հոգին է ծնել ես եկեղեցին, այդ հոգին է ապրում ես եկեղեցու մեջ, այս հոգովը ես եկեղեցին հաստատվել, Քրիստոսի հոգին կառուցել ես եկեղեցին և Քրիստոսի հոգին ղեկավարում է, ստեղ եղբայրները, որ գալիս են քարոզելու, ոչ մեկը իրան ցույց չի տալի, որ ես իմ ով եմ, բոլոր աշխատում են Քրիստոսին փառավորել, Հիսուսին մեծարել, Քրիստոսի հոգին եկել է իրան փառավորի, փառք Հիսուսին, օրհնյալ է նրա անունը, միշտ երջանիկ եղեք, ուրախ եղեք, ձեր հոգիները մաքրեք ամեն ինչից, և Քրիստոս շահեք, իրա մեջ կտվեք, որպեսզի կարողանաք մեռնելեն հարությանը հասնել, Տեր օրհնի ձեզ, կանգնենք աղոթքին։